Իմաստություն տուր Իսուս, տուր ինձ իմաստություն, զբարիս խորհել եւ խոսել եւ գործել, առաջիկ ու ամենայն ժամ իչար խորհրդոց ի բանից եւ ի գործոց փրկյազիս, եւ ողոր միա քո արարածոց եւ ինձ բազմը մեղիս, ամեն։ Հանուն Հոր եւ Օրդվո եւ Հոգուն Սրբո, ամեն։ Ողջուն ձեզ։ Նախորդում մենք խոսեցինք Աստծո կողմից մարդկային ազգի փրկագործության նախապատրաստության մասին։ Այսօր կխոսենք Աստծո որդու մարդեղության եւ քրիստոսաբանության մասին։ Աստծո օգնականությամբ մենք հասանք քրիստոնեական հավատքի ուսուցման կենտրոնական թեմային՝ քրիստոսաբանությանը, որը խոսում է բանն Աստծո մարդեղության խորհրդի եւ նրա փրկագործ տնօրինությունների մասին։ Ըստ իրենց ներքին իմաստի, գրեթե բոլոր աստվածաբանական վեճերը քրիստոսաբանական բնույթ են կրել, եւ եկեղեցու պատմությունը գրեթե միշտ ուղեկցվել է լարված քրիստոսաբանական պայքարով։ Եվ սա պատահական չէ։ Քրիստոսին ճշմարտապես խոստովանելը դիտվել է որպես ուղղափառ հավատքի դավանաբանության հիմք։ Այս մասին ուղղակիորեն ասում է Սուրբ Աթանասը։ Քրիստոնեության անունը Քրիստոսին ճշմարտապես դավանելն է, եւ քրիստոնեա է անվանվում նա, ով ունի ճշմարիտ դավանություն։ Ըստ եկեղեցու հայրերի, քրիստոսաբանության մեջ որևէ աղճատում կամ թերացում կամ սխալ շեշտադրում վտանգում է փրկության իսկությունը։ Միաժամանակ նրանք նշում են, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսի խորհուրդը, լինելով հավատքի խորհուրդ եւ խոստովանական ճշմարտություն, հնարավոր չէ վերածել մտան բռնելի մեխանիզմի։ Ինչ կարիք կա հարցաքննել եւ վիճել, գրում է Սուրբ Աթանասը։ Հավատալն է օգտակար եւ լռության պաշտելն ու երկրպագելը։ Գիտեմ նրան ճշմարտապես Աստված երկնքից անչարչարելի, գիտեմ նրա որդի դավթի, ըստ մարմնի մարդ երկրից չարչարելի։ Չեմ հարցնում, թե նա ինչպես է անչարչարելի եւ ինչպես չարչարելի, ինչպես Աստված, ինչպես մարդ։ Միգուցե ինչուն քննելով եւ եղանակը փնտրելով ցած ընկնեմ բարությունից, որ մեր առաջ է, քանզի նախ պետք է հավատալ եւ փառավորել եւ ապա ի վերուստ հայցել այս բաների ստացումը, ոչ թե ի ներքուստ վերցնել մարմնից եւ այրունից, այլ աստվածային հայտնությունից։ Այսպիսով հոգեոր ճշմարտությունները բացվում են վերևից ներքև ըստ շնորի, ոչ թե ներքևից վերև ըստ մարմնի։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսի խորհուրդը մեր հավատքի գլխավոր ճշմարտությունն է եւ հայտնությունը, որին պետք է մոտենալ միայն հավատքով։ Այլապես մենք կվրիպենք փրկության խորհրդից։ Քրիստոսի խորհուրդը անճարելի եւ անհասանելի է մտքի համար։ Ժամանակների լրումին Աստված բացեց իր անհամեմատ սիրո եւ անհուն ողորմության դռները եւ այս ընկած աշխարհում ծակեցրեց իր փրկության լույսը։ Մեկը Սուրբ Երրորդությունից Աստծո միածին որդին նախահավիտյան բանը մեր փրկության համար խոնարհվեց իր աստվածային անհասանելիությունից եւ Սուրբ Հոգով կատարելապես մարդացավ
Սուրբ Կույս մայրամից։ Մտքի համար անհասանելի եւ անճարելի կերպով անմարմինը մարմնավորվեց, անբովանդակելին բովանդակվեց, անչափելին ու անժամանակը մտան չափելության եւ ժամանակի մեջ։ Այս մասին Հովան Մայրավանեցին գրում է. Բանը հորից առաքվածը, ինքը էակից որդին, ինքը հոր միածին որդին, կատարյալ աստվածությամբ իջավ եւ անճառաբար ու անպարիմացապես անքննելի միությամբ եղավ մարմին կույսից։ Տիրոջ մարդեղության խորուրդը ամենայն վեհությամբ եւ խորությամբ նկարագրված է Հովանես Ավետարանի սկզբում։ Կարդանք Հովանես Ավետարան գլուխ առաջին 1-ից 18-րդ համարները։ Սկզբից էր բանը եւ բանն Աստծո մոտ էր։ Եվ բանը Աստված էր։ Նա սկզբից Աստծո մոտ էր։ Ամեն ինչ նրանով եղավ եւ առանց նրա չեղավ ոչինչ, որ եղել է։ Կյանքը նրանով էր, եւ այդ կյանքը մարդկանց համար լույս էր, եւ լույսը խավարի մեջ լուսավորվում է, եւ խավարը նրան չնվաճեց։ Կարմի մարդ, Աստծուց ուղարկված, նրա անունը Հովանես, սա եկավ որպես վկա, որպեսի վկայի լույսի մասին, որ բոլորը նրա միջոցով հավատան, ինքը լույսը չէր, այլ եկել էր որ վկայի լույսի մասին։ Այդ լույսն էր ճշմարիտ լույսը, որ լուսավորում է ամեն մարդու, որ գալու է աշխարհ։ Նա աշխարհի մեջ էր եւ աշխարհը նրանով եղավ, սակայն աշխարհը նրան չճանաչեց։ Յուրայինների մոտ եկավ, բայց յուրայինները նրան չընդունեցին, իսկ ովքեր նրան ընդունեցին, նրանց իշխանություն տվեց լինելու Աստծո որդիներ, նրանց, որոնք իր անունը կհավատան։ Նրանք ոչ արյունից, ոչ մարմնի կամքից և ոչ էլ մարդու կամքից, այլ Աստծուց ծնվեցին։ Եվ բանը մարմին եղավ ու բնակվեց մեր մեջ, եւ տեսանք նրա փառքը նման այն փառքի, որ Հայրն է տալիս միածնին լիշնորով ու ճշմարտությամբ։ Հովանեսը վկայում էր նրա մասին, աղաղակում եւ ասում. «Սա է, որի մասին ասացի, նա, որ իմ հետևից էր գալու, ինձնից մեծ եղավ, որովհետև ինձնից առաջ կար։ Մենք բոլորս նրա լիությունից ստացանք շնոր, շնորի փոխարեն, որովհետև օրենքը Մովսեսի միջոցով տրվեցի, իսկ շնորը եւ ճշմարտությունը Հիսուս Քրիստոսի միջոցով եղավ։ Աստուն ոչ ոք երբեք չի տեսել, բացի միայն միածին որդուց, որ հոր ծոցում է, նա հայտնեց նրան»։ Հովանես Ավետարան, առաջի գլուխ, 1-ից 18-րդ համարները։ Ըստ եկեղեցու հայրերի, Աստված մարդացավ, որպեսի մարդ աստվածանա։ Աստված խոնարհվեց իր անհասությունից, որպեսի մենք բարձրանանք և հասու լինենք Աստծո անճար բարիքներին։ Աստված մտավ մեր ունանության մեջ, որպեսի մենք լցվենք Աստծո ճշմարտության սիրով։ Բանի ճշմարիտ մարդեղությունը մեր փրկության ճանապարհն է։ Այս ճանապարհը հաստատված է մեր Տեր Հիսուս Քրիստոսի զոհաբերությամբ և
Այս ճանապարով կարող են ընթանալ նրանք, ովքեր հաստատված են ուղափառ հավատքի մեջ։ Այսօրվա մեր խոսքը եզրափակենք Ներսես Լամբրոնացու սքանչելի աղոթքով, ուղված միածին որդուն. Այլ ամեն կողմից տարակուսանքներով շրջապատված, սրտով պղծվածներս և ունկնդրության կարոտյալներս քեզ ենք նայում։ Մեր տկար բնությունը կրած քահանայապետդ Հիսուս, ով դու, որ մեզ համար մեղապարտ եղար, որպեսի մենք քեզանով արդարանանք, ով դու, որ մեզ համար երկրավոր եղար, որպեսի մենք քեզանով երկնավորներ լինենք, ով դու, որ մեզ համար հաց եղար, որպեսի մենք քեզ ճաշակելով սրբվենք, տուր քո ցավերով լի մարմինը, որպեսի ամենայն սրտի սրբարար կերակուր, մատրվակիր անմեղ հոսող արյան վտակը, իհագուրտ անմեղության մարդկանց որդիների, մեկնիր աշխարհի ծովում թաղվածներից քո փրկական խաչը արքես վերհանող, կարոտեցինք շնորի, սփրիր, լքված մնացին գործերից, քավիր, խարխափում ենք խավարում, ճառագայթիր, ընկանք հավատքից, հաստատիր, դու ես հույս, դու ես լույս, դու ես կյանք, դու ես քավություն, դու ինքն իսկ անմահություն, քեզ են սպասում քո շնորներին ապավինողները, քեզանից փրկություն ստանալու են կարոտ քո մարմնին միավորվածները, քեզ ունի որպես քավիչ քահանա քո այրամբ գնված քո հոտը, նայիր ամենքին, սփոփիր մեր տարակուսանքները քո չաչարանքներով, հանդարտեցրու մեր խռովությունները քո խաղաղությամբ, հանգստացրու մեր հոգնությունը քո օթևաններում, որ դու գնացիր, ով Տեր, և խոստացար, արժանացրու յուրաքանչյուրիս փառավորել քեզ այդտեղ, հոր և սուրբ հոգու հետ հավիտյան, ամեն։